Ուրախ եմ, որ մենք ունենք արդեն դեսպան հավատարմագրված Բեննի Հանրապետության։ Սա նշանակում է, որ մենք հնարավորություն ենք ստանում մեր հարաբերությունների զարգացման համար։ Ֆրանկոֆոնիայի շրջանակներում մենք արդեն իրար ճանաչում ենք, եւ Բեննի Հանրապետության նախագահ եղել է Հայաստանի Հանրապետությունում, եւ մենք որոշակի առումով պարտավորություններ ունենք միմյանց նկատմամբ։ Եվ այս առումով համոզված եմ, որ ձեր նշանակումը անպայման կնպաստի մեր հարաբերությունների զարգացմանը։ Եվ նաև պարզում է առավելևս, որ մենք ունենք ներկայացված հայեր Բենինում, և իրանք են կարող են այս գործում մասնակցություն ունենալ։ Merci bien, monsieur le président de la République. Je voudrais d'abord vous remercier très sincèrement avec votre calendrier très chargé. Vous avez pu trouver un temps pour recevoir ma lettre de créance. Je voudrais profiter de l'occasion pour lui présenter les vives félicitations de sa brillante élection à la tête du pays le 3 mars dernier. Et que je sais que c'est un homme politique de parcours exceptionnel et je voudrais le féliciter, lui transmettre toutes les félicitations du président Talon